Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսաստանյան զորախումբը սկսել է Լաչինի Միջանցքի ականաձերծում, այս մասին այսօր տեղեկացրել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Происходит очистка дороги от взрывоопасных предметов, не разорвавшихся боеприпасов. Տեղի է ունենում ճանապարհի մաքրումը պայթյունավտանգիրերից և չպայթած սպառազինությունից։ Ճանապարհն այժմ նախապատրաստվում է այն փախստականների վերադարձին, որոնք ցանկանում են հետ գնալ Ստեփանակերտ, հայտարարում է Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսաստանյան խաղապահ զորախմբի հրամանատարի տեղակալ գնդապետ Ալեքսեյ Պոլյուխովիչը։ И готовится дорога к возвращению беженцев, которые желают вернуться обратно в Степанакерт. Ռուսաստանի պաշտպանության նախարարության տարածած տեսանյութում երևում է, որ Լաչին Ստեփանակերտ ճանապարհի երկայնքով ընթացող աշխատանքներում ծանր շինարարական տեխնիկա է ներգրավված աշխատանքների վայրում, նկատելի են նաև Լեռնային Ղարաբաղի պետական մարմիններին պատկանող ավտոմեքենաները։ Ռուսական մի շարք աղբյուրների տեղեկություններով, ի դեպ, ճանապարհի բացման աշխատանքներին մասնակցում են նաև հայ և ադրբեջանցի զինվորականները, նրանք, սակայն ըստ ռուսական առաջին ալիքի, այդ աշխատանքներին մասնակցում են բացառապես անզեն մայրուղու վրա ընթացող աշխատանքների ժամանակ, զենք կրելու իրավունք ունեն միայն ռուսաստանցի խաղապահները, պնդում է առաջին ալիքը։ Ռուսաստանցի զինվորականները նաև հայտարարում են, որ հակամարտության գոտում տեղակայված զորախումբը պատրաստ է ապահովել Լեռնային Ղարաբաղ վերադարձող փախստականներին տեղափոխող շարասյունների անվտանգությունն, այդ գործընթացն, ի դեպ, արդեն իսկ մեկնարկել է։ Անցած գիշեր ռուսաստանցի զինվորականների ուղեկցությամբ Հայաստանից Ստեփանակերտի կենտրոնական հրապարակ է ժամանել փախստականներին տեղափոխող թվով երկրորդ շարասյունը։ Դրանում ըստ ռուսաստանի պաշտպանության նախարարության 19 ավտոբուս է եղել, որոնցով ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղի 475 բնակիչներ են վերադարձել Ստեփանակերտ։ Լաչինի մայրուղու երկայնքով ընթացող ականաձերծման աշխատանքներին զուգահեռ փախստականներին տեղափոխող շարասյունը Ստեփանակերտը ժամանել հյուսիսային Վարդենիս Բաջար Մարտակերտ ճանապարհով։ Այս շրջանում քաղաքացիական մեքենաներն ուղեկցող ռուսական ստորաբաժանումներից բացի նաև մեկ ստացիոնար ռուսական անցակ է տեղակայվել Դադիվան քվանական համալիրի հարևանությամբ։ Reuters գործակալությունը ծավալուն ռեպորտաժ է հրապարակել Դադիվանքից, զրուցելով նաև վանական համալիրի սպասավորներից մեկի, հայր Մովսեսի հետ։ I don't know what will happen, but I'm directed by His Holiness to stay here with the priest of this monastery. Ես չգիտեմ ինչ է լինելու։ Վեհապարը հրահանգել է ինձ մնալ այստեղ վանահոր հետ, մինչև իշխանությունները կորոշեն հետագա անելիքները, բայց մենք ուրախ ենք, որ ռուս զինվորները, մեր եղբայրներն, այստեղ են սահմանը և վանքը պաշտպանելու նպատակով։ Մենք նրանց մեր օրհնությունն ու պաշտպանությունն ենք առաջարկում, նշում է հայ հոգևորականը։ And monastery will bless them and protect them. Հավելեմ նաև, որ ռուսաստանցի զինվորականների տեղակայումը Լեռնային Ղարաբաղում դեռ չի ավարտվել և դատելով պաշտոնական աղբյուրներից ստացվող տեղեկություններից գործընթացի վերջը դեռ չի էլ երևում։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչության տեղեկություններով վերջին 24 ժամերին Ուլյանովսկ քաղաքի ռազմական օդանավակայանից Երևան է ժամանել Իլ-76 Մագնիշի 18 և Ան-124 Ռուսլան Մագնիշի 2 բեռնատար օդանավ, որոնցով 15-րդ խաղապահ բրիգադի զինծառայողների և տեխնիկ Կայ նոր խմբականակ է Հայաստան տեղափոխվել։ Ընդհանուր առմամբ Երևանի օդանավակայան է հասցվել 58 միավոր տեխնիկա, այդ թվում զրահամեքենաներ, ամենագնաց բեռնատարներ, ավտոցիստերներ և էքսկավատորներ, նշում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Նշեմ, ի դեպ, որ պաշտպանության նախարարությունը ռուսաստանյան միակ ուժային գերատեսչությունը չէ, որի անձնակազմի ներկայացուցիչներն այս օրերին ժամանում են Ստեփանակերտ։ Մի քանի ժամ առաջ հայտնի դարձավ, որ Լեռնային Ղարաբաղի մայրաքաղաքը ժամանել Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության 3 տասնյակ աշխատակիցներից կազմված խումբը։ Դրանում ըստ 10 գործակալության ընդգրկված են գերատեսչության կենտրոնական ապարատի, ինչպես նաև բարձր ռիսկային պայմաններում փրկարարական գործողությունների իրականացման լիդեր կենտրոնի աշխատակիցներ։ Ռուսական աղբյուրների փոխանցումը տեղում քննարկվելու են խմբի թվականակը մինչև 150 հոգու մեծացման, ինչպես նաև Ստեփանակերտում հատուկ ավտոմոբիլային հոսպիտալի տեղակայման հարցերը։ Արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներն ու հոսպիտալը այս պահին կազմ պատրաստ սպասում են Մոսկվայում համապատասխան որոշման, նշված է Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Նույն հաղորդագրության համաձայն այս պահին ռուսաստանցի փրկարարները Ստեփանակերտում տեղանքի ուսումնասիրություն են իրականացնում, մեջբերում դաշտային ճամբար և դրա կազմում գործող կապի շարժական հանգույց ստեղծելու նպատակով։